հաշտանգումների եւ արձերաբերմունքի կանխարգելման ստորաբաժանումը մարդ իրավունքների պաշտպանի աշխատակազմի յուրաքանչյուր դեպքով համապարփակ ուսումնասիրությունների անցկացնում վեր է հանում այդ բոլոր համակարգային խնդիրները։ Ինչ վերաբերվում է վերջին իրադարձություններին, ապա 2017 թվականի հունվարի 10-ին մարդու իրավունքների պաշտպանի հատուկ հանձնարարականով մենք այցելել ենք Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկ եւ պարզել, որ թիվ երկու խցում եւ ընդհանուր առմամբ ամբողջ առաջին հարգը Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկի պայմանները խիստ անբարենպաստ են։ Այդ իսկ պատճառով մարդու իրավունքների պաշտպանի կողմից բարձրացվել է առաջին հարգում գտնվող բոլոր խցերի փակման հարցը։ Եվ բնականաբար առաջին հարգում պահվող բոլոր կալանված անձանց եւ դատապարտյալներին ավելի բարենպաստ պայմաններ ունեցող այլ խցեր տեղաբաշխելու հարցը։ Թիվ երկրորդ խուցը վերջինն էր, որ պետք է տեղաբաշվեր այլ խուց, թիվ 89 խուց, այսինքն 5-րդ հարկը, ավելի բարձր խուց, եւ նախկինում սա հատկանշական հանգամանք է, պետք է նշենք, որ նախկինում մենք ունեցել ենք բողոք կապված 89-րդ խցի վատ պայմանների հետ, եւ այնտեղ պահվող անձինք տեղափոխվել են այլ խուց նույն խնդրի պատճառով։ Այսպիսով ստացվում է, որ թիվ երկու խցում պահվող ազատությունից զրկված անձինք տեղափոխվել են 89 խուց, որտեղ պայմանները շահավետորեն չեն տարբերվել այդ խցի պայմաններից, թիվ երկու խցի պայմաններից։ Բայց հանգամանքների վերաբերյալ իհարկե մարդու իրավունքների պաշտպանի կողմից հաստատագրվել պահանջվել են արտադրության նախարարությունից համապատասխան պարզաբանումներ, բայց այդ ընթացքում իհարկե կատարվել է տվյալ անձանց կողմից կատարվել է այդ նշված ինքնավնասումները, դուք արդեն դրա մասին մանրամասն գիտեք, հետո նրանք տեղափոխվել են Երևանի բժշկական կենտրոն եւ ստացել են համապատասխան բժշկական օգնություն։ Եվ հետո խոսում է եղել, որ պայմանները կբարելավեին եւ այլն։ Կոնզալյան, ձեր թիմը ևս եթե չեմ սխալվում այցելել էր, տեղում ծանոթացել էր իրավիճակին, իհարկե դրա մասին նաև հայտարարություն էինք տարածել, մամուլը տեղյակ է։ Ամեն դեպքում հենց այս իրավիճակը այսպես հաշվի առնելով, խոսելով համակարգային խնդիրների մասին, այս խնդիրները մարդու իրավունքների պաշտպանության տեսանկյունից, արժանապատվության տեսանկյունից հա, որ պահվում են մարդիկ ուրեմն կանոնավարներում, պակասներում, քրեակատարական հիմնարկներում, տարեց տարի մենք ինչ պատկեր ունենք, իրավիճակը ունի ինչ-որ շատ բարելավում է, չի զարգանում, մոնիտորինգները իրականացված իրենց արդյունքները տալիս են, չեն տալիս։ Միջև խոսենք շնորհակալություն, եթե խոսենք Նուբարաշեն քրեակատարական հիմնարկի մասին, հա, մենք տարիներ առաջ, եթե նայեմ մեր զեկույցները, այնտեղ ունենք մենք դիտարկումներ, որ այդ առաջի հարգի հետ կապված խնդիրը ոչ թե նոր է հայտ եկել, այլ տարիներով մենք այդ խնդիրը բարձրացրել ենք, որ այնտեղ պայմանները չեն համապատասխանում չափանիշներին։ Կոնկրետ վերջին դեպքերի հետ կապված խումբը դեռևս անցած տարի դեկտեմբերին ներկայացրել էր հրատապ հաշվետվություն 003 խցի, հա, դատապարտյալներից ստացած ահազանգի եւ այցելությունների հիման վրա։ Խցերը գտնվում են մեկը մյուսի կողքը, հա, երկուսը եւ երրորդը։ Երկուսի պայման, երկրորդ խցի պայմանները, երբ որ մենք դիտարկում ենք, բավականին ավելի էր տարբերվում երկրորդից, նրանով, որ կոնկրետ օդափոխման որևիցե համակարգ չկա, եւ օդափոխությունը կատարվում է պատուհանների միջոցով, իսկ առաջի հարկում տվյալ խցի պատուհանը բացելու արդյունքում ձյան հալքը, ջուրը լսվում է խոթ, այսինքն տվյալ անձին չեն կարողանում իրենց պատուհանները բացել։ Բացի դա, այնտեղ հարկը այդ խաղարասերների խնդիրը, մենք նույնիսկ լուսանկար ենք հրապարակել, հա, եւ այդ մեր հրատապ հաշվետությունից հետո նախարարությունը վարձում է որոշում կայացրած տվյալ այդ խցերը փակելու վերաբերյալ։ Երրորդ խցը տեղափոխվեց, որովհետեւ խնդիր չկա, իսկ երկրորդ խցի հետ կապված խնդիրը կանգնում է նրանում, որ տվյալ խցի դատապարտյալները ուղղակի խնդրում են, որ որոշակի ժամանակ տրամադրեն իրենց ուժերով,
85-ը խոսը համապատասխան վերանորոգման աշխատանքներ կատարեն, հա։ Իսկ ինքնավնասումների հետ կապված մեզ հայտնացա տեղեկությունը հետևյալն է, որ դատապարտությունները, այսինքն ազատազրկված անձինք, որովհետև իրենք դեռ դատապարտյալ չեն, հա, երբ գտնվել են խցում, խցի դիտակետի անցքից նկատել են, որ բազմաթիվ աշխատակիցներ են եկել վահաններով, մտածել են, որ գալիս են իրենց նկատմամբ ուշքի դարելու, դրա արդյունքում կատարել են ինքնավնասումներ։ Հա, իրականում մենք դիտարկել ենք նաև 89-ը խոցը, ինքը վերանորոգման կարիք ունի, եթե մինչև հիմա չի վերանորոգվել, հա, ուներ, ճիշտ է, այնտեղ խոնավության մակարդակը չեն կարող համեմատել առաջի հարկի հետ, խավարասերներն են չեն նկատել, բայց այն ինչը, որ վերաբերվում էր, որ պետք է վերանորոգվեր, կատարվել որոշակի աշխատանքը, միանշանակ առաջնորդությունը կար։ Շնորհակալություն, պարոն Զալյան, պարոն Սաքոս, ես ավելացնեմ մի բան առաջի հարկի հետ կապված, հա, դեռևս տվյալ մասնաշենքի առաջի հարկը ամբողջությամբ փակված չի, ինքը բնակելի հատվածը փակված է, բայց մենք ունենք տվյալ քրեակատարական հիմնարկում ունի կարանտինային մասնաշենք նույն առաջի հարկում, ճիշտ է, տվյալ անձինք այդտեղ պահվում են 1, 2, 3 օր, հա, մի քանի օր, հիմնականում այդտեղ չեն պահվում, հա, մինչև տեղաբաշխումն են պահվում, բայց այնուամենայնիվ տվյալ հարկը, առաջի հարկը ամբողջությամբ փակված չի, դեռևս կա կարանտինային այդ խցերը, եւ տվյալ անձինք, ով նոր քրեակատարական հիմնարկ է նոր քրեակատարական հիմնարկ են բերում, եթե պետք է որոշեն դրանից հետո, որ խոցը իրեն տեղափոխում, ինքը ուզած-չուզած գտնվելու է առաջի հարկում նախատեսված կարանտինային խցերում։ Շատ-շատ պահպանման պայմանների բաների հետ կապված մարդկանց ասում են, որ դե ֆինանսական խնդիրները մենք չունենք, այսպես այդքան ֆինանսական միջոցներ, որպեսզի պայմանները ամբողջությամբ բարելավենք, մեկը ստեղծել ենք, մեկ նոր քրեակատարական հիմնարկ այսպես կառուցվել է, գերբեռնվածությունը այսպես խցերի արդեն ոնց որ պետք հարցը լուծվում է, եւ այլ եւ այլ։ Արդյոք այստեղ շատ մեծ ֆինանսների մասին է խոսքը, թե կան կոնկրետ այսպես գործողություններ, որ կարելի է հիմա իրականացնել մարդկանց պահման պայմանների բարելավման և իրավունքների գոնե պաշտպանության տեսանկյունից կալանավայրերում։ Բացի դրանից կխնդրեի նաև անդրադառնալ կոռուպցիայի խնդրին, հա, կալանավայրը, որովհետև այդ վատ պայմանները նաև բերում են կոռուպցիոն ռիսկերի, կոռուպցիոն խնդիրների։ Շնորհակալություն։ Ուրեմն մի քանի այսպես կոչված ընդհանուր, հա, նկատառումներ ընդհանրապես իրավիճակի հետ կապված։ Խոսքը վերաբերում է առնվազն 4500-ից մինչև 5000 նայած ժամանակաշրջանում ազատազրկված, այդ թվում կալանավորված և դատապարտված անձանց մասին։ Եթե հաշվի առնենք նաև նրանց ընտանիքների մոտորապես կազմը, միջինը ուրեմն դուրս է գալիս առնվազն 13000-15000 բնակության հետ ունենք գործ, հանձինս քրեակատարական հիմնարկների, որտեղ անձիկ կրում են իրենց կալանքը կամ ազատազրկման ձևով ուրեմն պատիժն են կրում։ Ինչի համար է նախատեսված այդ հիմնարկությունը։ Միայն ընդամենը մեկ խնդիր լուծելու համար՝ դատարանի կողմից ուժի մեջ մտած ազատազրկման ժամկետը կրելու համար, կամ դատարանի կողմից կալանավորում որպես խափանման միջոց կրելու համար, մնացած բոլոր հարցերով, նկատի ունեմ սոցիալական, իրավական, սնունդ, առողջապահություն, կրթություն եւ այլն, պետք է ապահոված լինեն։ Այդ մարդիկ զրկված են միայն մեկ օբյեկտիվ, մեկ իրավունքից՝ ազատ տեղաշարժի հնարավորությունից։ Համապատասխանում է այսօրվա քրեակատարական համակարգը միայն այդ խնդրի լուծմանը։ Ոչ, չի համապատասխանում, չի ապահովում որակյալ սնունդ, դրա մասին արդեն կառավարությունն է ընդունում, չի ապահովում որակյալ բժշկական սպասարկում, դրա հետ կապված նաև թե քրեակատարական հիմնարկներում ուրեմն մահացության դեպքերը, երբ որ դուք նայեք, մեծ բաժինը ընկնում է հենց առողջական խնդիրների հետևանքով, հա, մահացության դեպքերին, չի ապահովում
արտաքին աշխարհի հետ նորմալ կապը, միշտ դապահովումա բրիջային հերախոսներին, որոնք ոչ օրինական ճանապարհով են, հա? Այսինքն գույցունից օբյեկտիվ ռեսուրսները նկատում հերախոսային կապը։ Ինքը չի կարող ապահովել օբյեկտիվորեն այդ մարդկանց ուրեմն հնարավորություն արտաքին աշխարհի հետ։ Իրավական աչակությունը։ Ընդհանրապես քրեակատավական հիմնարկում իրավունքների խախտման հարցերով ներքին բողոքարկման մեխանիզմ, դա կոչվում է վարչական բողոքարկման մեխանիզմ, որպես այդպեսին գոյություն չունի։ Միակ տարբերակը կամ օմբուդսմեն ինստիտուտին, կամ դիտորդական խմբին, կամ ենթադրենք հասարակական կազմակերպություններին։ Ներսում արդյունավետ մեխանիզմ, որպեսզի ահազանգերին, բողոքներին պատճառ-շնորհություն տվի, չկա։ Այսինքն ըստ էության Հայաստանի Հանրապետության քրեակատավական հիմնարկը ինքը ոչ միայն մարդուն պահում է անազատության մեջ դատարանի որոշման հիման վրա այդ խնդիրը լուծելու համար, այլ նաև ինքը ուղղված է մարդու արժանապատվության համակարգային նսեմացմանը, ոտնահարմանը։ Կա քաղաքական կամք այս իրավիճակը փոխելու, ոչ չկա, որովհետև այս առանձին դեպքերը ընդամենը ժամանակ առ ժամանակ հիշեցնում են քրոնիկ հիվանդությունները։ Բայց եթե դուք ուշադիր հետևեք դիտորդական խմբի տարեկան զեկույցները, ՄԻՊ-ի զեկույցները, խոշտանգումների կանխարգելման կոմիտեի զեկույցները Հայաստանի վերաբերյալ երկար ժամանակի ընթացքում, ասենքն առնվազն 10 տարի ընթացք, 10 տարվա ընթացքում, ապա դուք կտեսնեք, որ քրոնիկ այս բոլոր ուրեմն խնդիրները ուրեմն արձանագրվում են։ Մի հետարքիր փաստ ասեմ ֆինանսների հետ կապված, 2012 թվականին քրեակատավական համակարգի ֆինանսավորումը, դա այս պաշտոնական թվերի հիման վրա եմ ասում, երկու անգամ կրճատվեց, 2008-ից 2009-ից կներեք, բողոքները համաչափ չավելացան։ Հասկանում եք, սննդի վրա, առողջապահության համար, աշխատավարձներ եւ այլն, այսինքն սա այդ կապված բավական լուրջ խնդիրներ է ցուցակում, բայց թվում է թե վիճակը պետք է վատթարանա, իսկ վիճակի վատթարացման հետևանքով նաեւ արդյունքում նաեւ պետք է բողոքները մեծանար, բայց բողոքներ չկա։ Սա ինչի մասին է խոսում, որ ինքը փակ համակարգ է եւ համակարգի պատասխանատուները այդ փակ համակարգի պահպանողներն են, որի վկայությունը այսօր ներկայացուցիչների բացակայությունն է այս քննարկմանը։ Այսինքն ներկայացուցիչները հակված չեն համակարգում գոյություն ունեցող խնդիրների վերաբերյալ բաց խոսելու, հրապարակային խոսելու եւ լսելու, թեկուզ ամենավատ գնահատականները առնվազն առեր են։ Եվ դրա հիմքում ընկած է հետեւյալը. քրեակատողական համակարգը հանդիսանում է բիզնես։ Բիզնես եկամուտի աղբյուր, որովհետեւ սնունդի որակի եթե հետ կապված խնդիրներ կա, այդ մարդիկ գոյություն ունեն, չէ՞, գոյատևում են։ Ինչի հաշվին? Ընտանիքների կողմից մատակարարվող սննդի հաշվին։ Բժշկական սպասարկման հետ կապված եթե խնդիրներ կան, չեմ ասում, որ չեն տրամադրվում, բայց ինքը չի կարող ապահովի այն որակը, որը մարդը կարողանա, որպեսզի մարդը, եթե իր պատիժը կրելուց հետո հիվանդ դուրս չգա այդտեղից, նա պետք է հիվանդ դուրս չգա, առողջությունը վատթարացած դուրս չգա, ընդամենը նույնս եմ կրկնում, ինքը պետք է ուղղակի ազատազրկումը, բայց էդ էլ է կատարվում հարազատների հաշվին։ Աշխատավարձն է բավարար քրեակատողական հիմնարկի աշխատակիցներին, ոչ, դա էլ չի բավարար, որովհետև քրեակատողական հիմնարկի աշխատողներ, շատ աշխատողներ, շատ ավելի ուրեմն վատ վիճակում են գտնվում, քան նույն իրենք այն մարդկանց մի մասը, չեմ ասում բոլորը, որովհետև սոցիալական անապահովություն աղքատությունը այնտեղ էլ համաչափ ներկայացվում, այլ կան այսպես կոչված զոն նայողներ, էլիտար խավ, որոնք կերակրում են, որոնք ապահովում են, հասկանալի է, չէ՞։ Այսինքն ինքը լավ բիզնես է, հանձինս նաև բիզնես է, ընդունի չէ մարմնավաճառության բիզնեսի հետ կապված, որը տեսանք դատապարտյալների հիվանդանոցի, դա եզակի փաշ չի, դեպ ասեմ, հիշմեք Նուբարաշեն քրեակատողական հիմնարկի մոտ այն կրակահերթերը, հա, սպանության դեպքի, դա ինչի՞ հա, ռազմոր ապերներն քրեակատողական հիմնարկի մոտ, որովհետև դա ռազմորներ արդեն դուրս են գալիս հիմնարկի շենքից, արդեն հիմնարկի հարակից ուրեմն տարածքում, թմրամիջոցների ապօրինի շրջանառության հետ կապված բազմաթիվ ուրեմն քրեական գործեր են հարուցում ապօրինի բթե, բայց այսինքն շրջանառության մեծ ցավալ կա, չէ՞, օգտագործման եւ այլն։ Ես ինչի՞ մա եմ ասում, որ այս տվյալները մեջ բերում, որ իրապես ժամանակ առ ժամանակ մարդիկ չեն դիմանում այն անմարդկային վիճակին, որ գոյություն ունի քրեակատողական հիմնարկներում։ Առանձին մարդիկ գուցե կարողանում են խուսափել այդ պրեսինգից, լրրությամբ,
լրության մեջ իրենց պահելով կամ չվկայություն չտալով այն խախտումների մասին, որը համատարած եւ համակարգային ուրեմն բնույթում։ Կոռուպցիան։ Արմեն Շամիրյանը ներկայացնում է հայց 5 միլիոն դրամի առնվազն բջջային հեռախոսների բիզնեսի վերաբերյալ, որը իրականացել է Հրազդան քրեակատարական հիմնարկում ազատազրկումը կրելու ժամանակ, քրեակատարական հիմնարկի պետի տեղակալի ուրեմն անմիջական ներգրավմամբ։ Հատուկ քնչական ծառայությունը, քրեական գործի ուրեմն հարուցումը եւ այնուհետեւ հանցակազմի բացակայության հիմքում մերժում է։ Հիմա մենք բողոքարկում ենք իհարկե։ Դա ինչ է ցույց տալիս։ Դա ցույց է տալիս, որ իրապես նաև այնպիսի խոշոր ուրեմն շահեր կան, բիզնես շահեր, բիզնես անօրինական բիզնես շահեր, որի մեջ շահագրգռված են մարդիկ, որոնց նկատմամբ քրեական հետապնդումը չի կարող իրականացվել։ Շնորհակալություն, պարոն Սասունց, այստեղ կանգառնեմ, հետո հարցը պատասխանեմ միջոցով կշարունակեմ մնացած հարցերը։ Պարոն Ռևազյան, ես կընդունեմ դուք էլ անդրադառնաք խնդրին եւ նաեւ կոնկրետ ձեր պրակտիկայից, հա, որպես պաշտպան, նաեւ կընդունեմ ներկայացնեք հենց այդ խնդիրները։ Շնորհակալ եմ։ Հիմնական խնդիրների մասին կարծես թե խոսվեց։ Եթե ավելի կոնկրետացնենք, պարոն Սակունցը բողոքարկման մեխանիզմների մասին խոսեց, ներ, այսպես ասած, վարչական առումով, բայց ես կասի, որ նաև դատական առումով, եթե բողոքա քրեակատարական հիմնարկի գործողության դեմ, փաստացի դատարանի միջոցով էլ անձը այս պահի դրությամբ չի կարող իրացնել իր իրավունքները։ Մի քանի օրինակ կոնկրետ բերեմ, օրինակ գերբնակեցման դեմ կապված մի քանի գործերով մենք փորձեցինք դիմել դատարան անմարդկային վերաբերմունքի փաստը ճանաչելու, խախտումը վերացնելու և փոխհատուցում տրամադրելու համար։ Շուրջ 6 ամիս դատարանները վարույթ ընդունել չընդունելու հարց էին քննարկում։ Արդաչայանը մերժում էր վարույթ ընդունել, վերաքնի չբեկանում էր, Արդաչայանը հետո վերադարձում էր այդ հայցը։ Այդպես մենք չկարողացանք այստեղ արդյունավետ քննություն իրականացվի դատական կարգով, հա, չկարողացանք հասնել դրա, որ ներպետական այցանում այդ հարցը, որը վերաբերվում է ներստության խոշտանգմանը, քննության արդվի դատարանների կողմից։ Սա խնդրի մի մասն է։ Մյուսը, եթե մենք փորձենք նայենք վիճակագրություն, թե քրեակատարական հիմնարկներում ինչպիսի բողոքներ կան ընդհանրապես, հիմնարկի վարչակազմի դեմ կամ խցակիցների դեմ, չգիտեմ, այդպիսի բողոքներ որպես կանոն մենք չենք հանդիպի, դա կլինի եզակի երևույթ, բացառություններ, որոնք ուղղակի կգան հաստատելու օրինաչափությունը, բայց օրինակ վաղաժամկետ ազատման դեմ բողոքներ մենք կարող ենք տեսել մեծ ծավալներով, որ վաղաժամկետ չեն ազատում, բայց դրա դեմ բողոք բերվում է։ Պատճառը որն է։ Այդ նույն ենթամշակույթը քրեացին, որ կա, որի համաձայն խցակիցների և հիմնարկի աշխատակազմի դեմ բողոքները իրենք չեն խրախուսում։ Չխրախուսվելը ես մեղմ եմ ասում, անձը եթե հանկարծ խցակցի դեմ բողոք բերի կամ ինչ-որ աշխատակցի դեմ բողոք բերի, իր հետ կարող են հաշվեհարդար տեսնել։ Ու այստեղ այն հիերարխիան, որ կա քրեակատարողական հիմնարկներում, շատ վարդ է արտահայտված, հա, տարբեր շերտավորումներ կա այնտեղ, զոննաուղից սկսած, չգիտեմ, ամենավերջին, այսպես ասած, կաստայի ստորին հատվածում գտնվող անձը։ Այ խնդիրը նրանում է, որ այս տարիների ընթացքում մենք կարող ենք տեսնել ինչ-որ փոփոխություններ, հա, պայման կարող է լինի, նոր ԿԿՀ լինի, կարող է սենյակ վերանորոգվի, բայց համակարգային առումով այդ փոփոխությունը մենք չենք տեսնում։ Նման փոփոխությունների անհրաժեշտությունը կարող ենք ասել կամ օրինակ համեմատել վիրահատական միջամտություն կամ հեղափոխական միջամտություն, որը կբերի ինչ-որ ռեալ փոփոխության քրեակատարական հիմնարկների։ Իսկ այսպես այս հարցը փորձենք լուծենք, մյուսը լուծենք, դա այդ, գիտեք ինչ, այնքան կծկտուրը այդ ավազի հատիկների պես, ոնց որ ասած, կամ ջրի կաթիլի էֆեկտ են տալիս դրանք։ Օրինակի համար նախարարությունը հայեցակարգ է մշակել առողջապահական ոլորտում փոփոխություն անելու համար, որով նախատեսում է, որ բուժ անձնակազմ պետք է լինի անկախ ԿԿՀ-ից, սկզբից արդարության նախարարության ենթակայությանը գնա պատկանի, հետո քննարկում է առողջապահական նախարարության տակ ենթակայությանը հասելու հարցը։ Եթե այն ինչ կեր, որ ներկայացված այնքան հաջողություն ունենա, դա կարելի է դիտել որպես այդ վիրահատական կամ ֆունդամենտալ այդ փոփոխություններից մեկը, որը կարա հանգեցնի էական փոփոխության առողջապահական ոլորտում։ Ես վախենում եմ դեռ կանխատեսումներ անեմ
կհաջողվի, չի հաջողվի, հլա դա մյուս կողմը, բայց այն, որ այդ հարցը կարծես բարձրացում է մոտեցումը, լավ մոտեցում է, տեսնենք ինչ կսկսի, բայց դրանով արդյոք լուծի մնացած խնդիրներ, դրանով չի լուծի, ամեն մի ոլորտ, նույն այդ չգիտեմ, այն հանձնուկների, սննդի հետ կապված կամ նույն հիերարխիկ հարաբերությունների խնդիրը լուծելու հետ կապված, այդ բոլոր այդ ոլորտներում պիտի ֆունդամենտալ հիմնովին փոփոխություն իրականացվի։ Այն ինչ որ մենք ունենք, փորձում ենք մանր քայլերով ուտեղ ասենք, կարող է 50 տարի հետո, 40 տարի հետո լավ ունենանք ինչ որ, չգիտեմ, լավ տեսակ ԿԿՀ-ների, բայց այս տեմպերով մենք շատ երկար դեռ պետք է ճանապարհանանք հարուտի երկու խցի պայմաններից։ Նախատեսվում էր այդտեղ կատարել վերանորոգման աշխատանքներ քրեական հիմնարկի կողմից, մասնավորապես պատուհանը պետք է մեծացվեր եւ բարեկարգվեր ընդհանուր առմամբ խոցը։ Այդ աշխատանքները քրեակատարողական հիմնարկը պատրաստվում է անել այդ աշխատանքները եւ ողջամիտ ժամկետում պետք է ավարտի, թեև հստակ ժամկետներ չեմ նշել, բայց ողջամիտ ժամկետում այդեղ բարենորոգման աշխատանքները պետք է ավարտվեն։ Եվ այդ հարցը բնականաբար գտնվում է մեր հսկողության ներքո եւ մենք այցելելիս մշտապես այդ հարցը պահելու ենք ուշադրության կենտրոնում։ Օրենքը թույլ չի տալիս, որ ազանազատության մեջ գտնվող մարդիկ անեն այդ վերանորոգումը։ Այդպիսի կարգավորում օրենսդրական չկա, ես երևի վերաբերում եմ ասեմ, ես չեմ հանդիպել։ Եթե գոնեն անեն, դրա հետ կապված, այսպես ասեմ, խնդիրը ինչ մեր կա, երբ այցելենք, այդ խցի անդամները, ովքեր նստած են, ասում ենք ժամանակ ենք խնդրել խոցը վերանորոգելու, այդ ժամանակը մեզ չեն տվել, ԿԿՀ-ի աշխատակիցներն էլ հակառակն են ասում, ասում են մենք իրենք ժամանակ տվել ենք, իրենք չեն վերանորոգել։ Ինչ վերաբերվում է իրավունքների առնումով, օրենսդրոյն արգելված չի, որ անձին կվերանորոգեն, եթե մենք մտնենք քրեակատարական հիմնարկներ, խցրը իրարից կարող է 180 աշճանով տարբերություն տա, միտեղ շատ շքեղ խուց կարալինի խալիներով, ամեն ինչով, չգիտեմ, բասկաթորդով, հա, վերջի, այսպես ասած, հա, էլիտար խցեր ասենք, եւ կարալինի, որ քայքայված, չգիտեմ, փլված, ինչ ասեմ, այդպիսի պատերով խցրը կարող ենք տեսնել, այսինքն կախված նաեւ թե անձիկ, եթե ունեն ֆինանսական միջոցներ, իրեն կարող են իրենց միջավայրը բարեկարգել։ Ուրեմն թույլատրվում է, թե չի թույլատրվում, ինչպես նշվեց, օրենքով չկա, որ ենթադրենք ազատազրկվածը իր խցային պայմանները բարելավի, դա աբսուրդ է, հիմա միանգամից անցնենք մասնավոր բանտերի կառուցման, այսինքն եթե ինձ ազատազրկում ես, մի հատ բանտ կառուցեմ, ուտեղ ազատազրկում իր բան անեմ, հա, մեջ գտնվեմ, ինքը անտարամաբանական է, խցային պայմանները ես նկատի ունեմ վերանորոգված, սանիտար-հիգիենիկ պայմաններ եւ այլն, հա, շենքային նկատմամբ։ Դա պետության պարտավորություն։ Պետք է հավաստար պայմաններում դա։ Միանշանակ, միանշանակ, հիմա տեսեք, միանշանակ դա նվազագույն այն պայմանները խցային պայմանների առումով, լուսավորություն եւ այն, դա ամրագրված է պենիտենցիար ինստիտուտների վերաբերյալ եվրոպական չափանիշներով, հա, որը հիմք է մեր նաեւ պետության համար։ Դա պետք է լինի նվազագույնը, այդ նվազագույնը չի ապահովում։ Հիմա, բայց ուրիշ հարց, իսկ այդ արտոնյալների խցերը, եթե դրա համար լրատվական միջոցների մուտքն էլ արգելեցին միջալոց, դժվարացրեցին ձեր մուտքը քրեակատուական հիմնարկ հանդիպել ու զրուցելու, հա, թաքցնելու բան, եթե թաքցնելու բան չունեք, ինչի՞ եք բանանում։ Ես հասկացան, քրեական ինչ-որ խնդիրներ կարող են լինել, դա կոնկրետ դեպքեր կարող լինել, բայց արդեն ազատազրկված անձի հետ հանդիպել ու զրուցելու, հա, իրավիճակը ներկայացնելու դեմ գնալ, այսինքն դրա արգելելը, դա խոսում է այն մասին, թաքցնելու այլ բաներ կան, եւ եթե իրենք շահագրգռված են իրավիճակը փոխելու, առաջին կարևոր փոփոխությունից մեկը պետք է լինի հենց լրատվական միջոցների, հա, հետ շփումը ազատազրկվածների հետ դյուրացնելը, հեշտացնելը։ Հիմա իսկ սիրուն աշկերի համար են թույլ տալու, որ խոցը վերանորոգի կամ չգիտեմ գորգեր կամ չգիտեմ հատուկ նույնիսկ իրավիճակը, իհարկե ոչ, դա թողնված է սուբյեկտիվ համաձայնության, եթե ուզում ես վերանորոգի, իհարկե ասում հա ուզում եմ, բայց դեկները որպեսզի կարողանաս, դրա համար պետք է նաև մեզ նայես,
Հիմա եթե դուք ասեք, որ սենց լրիվ թողնում են ազատ ամեն մեկին խոսը վերանորոգել, չի կար այդպեսի բան լինի։ Չկարգավորված ռեժիմի պայմաններում սուբյեկտիվ գործոնների դերը մեծանում է, իսկ հիմքում ընկած է նաև կոռուպցիոն, ուրեմն ռիսկերը, հա, այդ տեսակետից։ Բայց այդ մի կարևոր հանգամանք կա, որ ուզի նայ անդրադառնանք։ Ժողովուրդ, խնդիրը ինքնին զոննայողների մեջ չի։ Այդ զոննայողը ստեղծում է քրեակատողական հիմնարկի վարչակազմը։ Դա հանդիսանում է գործիք, կառավարման գործիք, քրեակատողական հիմնարկում, այլ դատապարտյալների կամ ազատազրկվածների վարքագիծը եւ իրավիճակը հսկելու համար։ Հիմա, եթե առնվազն կատարվի քայլը, որ զոննայողներ հասկացողությունը ընդհանրապես, եթե ուզում ես քո սենյակը լավ ընեղ եւ այլն, քո գործնա, բայց դրանց չպետք է սպասարկողներ լինեն։ Այսինքն, չի լինել, որ մի հատ մեկ այլ դատապարտյալներ սպասարկեն այդ հատուկ դատապարտյալներին տարբեր առումներով, ընդհանուր միջև սեքսուալ բաներ, հա, ծառայություններ մատուցելու տեսակետից, հա, նշանակում է, որ առաջին հերթին պետք է դրանց մեկուսացնենք մնացած դատապարտյալներից եւ ազատազրկվածներից։ Թող շփվեն միայն անձնակազմ հետ, դենամ ինչ են շփվում իրար հետ։ Առնեք, տվեք, սիրեք, ատեք եւ այլն, բայց մնացած դատապարտից պետք է հեռացնել առնվազն, հասկանում եք, չէ՞։ Սա նվազագույն քայլն է, որ այս պահին պետք է կատարել։ Եվ եթե ադա չարվի, շահունակվի այդ ինստիտուտի ներդրումը, ապա ես ձեզ պարզ եմ ասում, որ ինքը Նիկոլ Փաշինյանը շատ լավ էր ասել։ Ասում ես նոր ազատվելուց հետո ասել, նոր հասկացա, թե մեր երկրում կառավարման մոդելը ինչա անկած, հա, որ քրեակատողական հիմնարկում կառավարման այն մոդելը, որ գոյություն ունի, դա ուղղակի մեխանիկորեն տեղափոխվել նաև հասարակության մեջ։ Այսինքն դա խոստովանություն է, այսինքն մարդու, որը տեսել է համատերու հնարություն ունացել այսպես կոչված հարաբերական ազատության եւ անազատության մեջ կյանքի, հա, այդ կառավարման մեխանիզմների մասով։ Իհարկե, չգիտեմ, իմ ես վերջերս շատ քիչ հաղում կատարում այդ մեխանիզմներին, չգիտեմ դա, որովհետեւ շատ մարդիկ ադապտացվում են նոր իրավիճակներին, հա, բայց այդ բանը, խցերի վերանորոգում, կոռուպցիան այդ ռիսկերի հիմքում, պետք է հասկանանք, ընկած է կառավարման մեխանիզմի բովանդակության մեջ, քրեական կանոններով կառավարել քրեակատողական հիմնարկի կյանքը։ Մենք ունենք թեժգիծ 116 հեռախոս համարով։ Իհարկե, սա այս թեժգիծը գործում է աշխատանքային օրերին եւ ժամերին, բայց ոչ աշխատանքային օրերին եւ ժամերին գործում է 096 116 100 հեռախոս համարը, որը որ ազատությունից զրկված անձանց շրջանում ես կարող եմ վստահաբար ասել, որ գրեթե բոլորը գիտեն այս հեռախոս համարները։ Ինչ վերաբերում է, այլ է, չէ, բայց ես կարող եմ անուններ տալ, չեմ ուզում անձերը հնչեցնել անունները, ովքեր բողոք են։ Ինչ վերաբերում է արագ արձագանքմանը, մենք ունենք արագ արձագանքման ստորաբաժանում, հատուկ այդ դեպքերի համար նախատեսված։ Իհարկե, հնարավոր է, որ ներկայացվեն խնդիրներ, որոնք արագ արձագանքման լուծում չեն պահանջում, եւ համապատասխանաբար մեր մասնակիցների կողմից հնարավոր է այդպիսի բան լինի, ասեմ, որ դա, քանի որ դա արագ արձագանքման խնդիր չի պարունակում իր մեջ, հարցը հետաձգվի մինչև երկու շաբթի։ Բայց ես ասել եմ բանը, 50 հոգով մեր վրա է գալիս, եկեք եւ այլն։ Ես անուններ կարող եմ էլի ասել։ Այսինքն ոնց 50 հոգով։ Այսինքն իրավիճակ է ստեղծվել այնտեղ, որ ձեր քարիքն է ունեցել։ Ձեր քարիքը կա, հա, շաբաթ ասել են, դե շաբաթ կիրակին ասին նոր կգան, երկու շաբթի կգան, բանես։ Ես պատասխանատվությամբ, ամենայն պատասխանատվությամբ նշում եմ, որ արագ արձագանքման ստորաբաժանումը, եթե ուզում եք, կարող եք նաև ստանդարտ տվյալներ, թե քանի այց է կատարում, եւ դա գրեթե առանց հաշվի չառնելով աշխատանքային օրեր եւ ժամերը, ամբողջ շաբաթ շատ լարված աշխատող ստորաբաժանում է։ Ես դա վստահաբար նշում եմ։ Ներողություն, ներողություն, Սերժան։ Երկրորդ հարցս կապված է առաջին հարկերտ, հա, կապում հենց մարդու առաջին պաշտպանի գրասենյակի զեկույցից հետո դրվեց առաջին հարկը փակելու, միգուցե սխալվում է այդ փակելու որոշումը, որովհետև խոնավ է, բայց ես բան հասնում կարանտինային այդ կարանտինում գտնվող պլանավորներն են այդտեղ գտնվելու եւ սարսափելի վիճակում ոնց որ լուսնեն են գտնվում այս հարցը։ Նշված հարցը նույնպես գտնվում է քննարկման փուլում, բայց այստեղ մի առանձնահատկություն կա, որ ես ուզենայի տարանջատել։
Կարանտինային բաժանմունքը նորպես գտնվում է այո առաջի հարկում, տեղափոխելու հետ կապված շենքային պայմանները, ես չգիտեմ սողության պատճառով, դա երևի ճիշտ կլինի հարցը հասցեագրեք ավելի ճիշտ կլինի քրեակատավական վարչությանը։ Իսկ ինչ վերաբերում է կարանտինային բաժանմունքին և խցերին, ապա այստեղ մի շատ կարևոր տարանջատում պետք է դրվի։ Ըստ ներպետական մեր գործող օրենսդրության, մինչև 7 օր է անձը պահվում կարանտինային բաժանմունքում, այսինքն դա կարող է լինել մի օր, կարող է լինել 5 օր, 7 օր, միջև 7 օր, այսինքն այդ ժամանակահատված այդտեղ գտնվելու երկար չէ, միջդեռ այդ խցերում, առաջի հարկի խցերում պահվում, մշտապես են պահվում, այսինքն այս հարցը շատ հրատապ էր և սուր էր կանգնած այս հարցը, դրա համար եկեք դիալոգի չվերացնենք, էլի Ռոբերտ ջան, մեկ բնավոչ, ես ուղղակի ուզում եմ երկու հարցերի տարանջատեմ դրանց հրատապության և կարևորության առումով, բնավոչ, պետք է միջոցներ ձեռնարկվեն բնականաբար եւ ընդ ես կարող եմ ավելի ասեմ, եթե դուք մենակ կարանտինային բաժանմունքն եք նշում, ես կարող եմ ասել նաև, որ առաջարկում գտնվում են նաև պատժախցերը, պատժախցերը նույնպես շատ բազմաթիվ խնդիրներ ունեն, այսինքն ոչ միայն կարանտինային բաժանմունքն այստեղ, պատժախցերում էլ կալանավորված անձանց համար նախատեսվում է միջև 10 օր, դատապարտալների դեպքում 15 օր, այնպես որ ուղղակի ես ուզում էի հստակ տարանջատեի հրատապության և սկզբունքայնության հարցը։ Շնորհակալություն, պարոն Հովանեսյան, խնդրեմ։ Ուզում եմ մի բան ճշտել, այդ արմավիլի քրեակատարողական միակ այսպես կահարվում էր, որ կառուցվում է, լուծելու է շատ հարցեր, ինչի է շարունակում Նուբարաշենը մնալ այդ ամենածանրաբեռնված, ու ինչի չի թեթևանում, հա, վիճակը այդ նոր… Ես ճիշտ ասած գեր բեռնվածության մասին եք դուք ասում Նուբարաշեն քրեակատարողական։ Պայմանները նորակառույց քրեակատարողական հիմնարկա, ինչի՞ չի։ Նորակառույց քրեակատարողական հիմնարկը այնտեղ ի՞նչ արդյունք ա սխալ կազմակերպման ձեր կարծիքով, թե կան խնդիրներ, պատճառներ ունի այս իրավիճակը։ Ես բնականաբար իմ կարծիքը կարող եմ հայտնել, միևնույն ժամանակ ուղղակի նշեմ, որ հասցեատերը ճիշտ գտի քրեակատարողական վարչության դիմեք այդ հարցով։ Պետք է հստակ մի խնդիր տնենք։ Փակել Նուբարաշեն քրեակատարական հիմնարկը միանշանակ և մարդկանց տեղափոխել արմավիր քրեակատարական հիմնարկի շենք, սա առաջինը, բայց արմավիր քրեակատարական հիմնարկի շենքային վիճակի հետ էլ արդեն մտահոգություններ առաջ գալիս, այդ թմկահարված եվրոպական ժամանակակից համարվող քրեակատարական հիմնարկի շենքը արդեն ֆիզիկապես մաշվում է, կամ մտահոգություն, միա թող ստուգի, հասկանում եք, չէ՞ ինչի մասին խոսքը, ցավոք սա, բայց որ միանշանակ պետք է խնդիրը դնել, որ Նուբարաշեն քրեակատարական հիմնարկում ոչ թե այս կամ այն խոսքը պետք է բարելավել պայմանները, այլ ընդհանրապես պետք է փակել, սա է, մենք չենք դրել այս խնդիրը, հանրությունը, բոլորս, այդ հարցը, որ միանշանակ այդ տեսակետից դնենք, որ պետք է փակել ու վերջ, հետևաբար այդ փակելու տրամաբանություն ձեռնելով խնդրին լուծում տալ, սա միանշանակ է, այսպես պետք է դնենք այդ խնդիրը։